Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ տաղավարում իմ հյուրն է Քրիստոնեա-ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանը։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Հանդիպում ենք հետընտրական Հայաստանում եւ պետք է խոսենք, թե հետընտրական Հայաստանում ինչ զարգացումներ են տեղի ունենում։ Սկսենք ամենավերջին, ասում եմ, թարմ նորությունից։ Սամվել Կարապետյանը երեկ հայտարարեց, որ ընդդիմադիր ուժերը համախմբելու մասին կոչ է անում։ Պետք է ստեղծվի ընդդիմադիր կոալիցիա, համակարգող խորհուրդ եւ պետք է շփվեն ուղիղ եթերում, խոսեն խնդիրների մասին։ Նա նշեց նաեւ, որ ընտրություններից առաջ այդ համախմբումը տեղի չի ունեցել։ Պարոն Շիրինյան, այս ինչ կարողանալու են համախմբվել եւ ինչի մասին է փորձում են ուր տանել։ Այս ամենը կապված է ընտրությունների արդյունքների հետ, այս ամենը կապված է ընտրությունների ընթացքի հետ։ Նիկոլ Փաշինյանը բաց է բաց խոսում է ընտրակաշառքների մասին, բազմաթիվ ձայնագրություններ կան, իրենց թիմակիցներից շատերը կալանավայրերում են։ Մի խոսքով, այս ամենի ֆոնին ի վերջո Սամվել Կարապետյանը հայտարարում է, որ ըստ երևույթին միայնակ ոչինչ չեն կարող անել եւ ընդդիմադիր ուժերը պետք է համախմբվեն։ Ինչպես։ Ուրեմն միանշանակ է, Կոպիրկին բանը Կիրիենկոն հրամայեց եւ սա շարժվեց։ Կասկած չունենաք աշխարհով մեկ։ Իրենք ոչինչ են որպես քաղաքական ֆիգուրա, ոչինչ են նաև որպես օլիգարխներ, որովհետև դա Մոսկվան է, Մոսկվան ինչ է։ Եվ այսպես, հիմա ինձ համար տարօրինակ է, որ չեն համախմբվել այն շրջ, բա ինչ էիք անում։ Եթե չէիք համախմբվել, ներքին համագործակցություն կար, բա այդքան տոկոսը ոնց տարաք, քամի անելով եւ բանով, այդ ինչպես ասում են, այլասերելով, շարունակելով հասարակությունը կաշառատվությամբ։ Հիմա ինչ է ուզում։ Գիտեք ինչ կա, սրանք նախ պիտի ընդունենք միանշանակ, հայկական օլիգարխիան ազգադավ է եւ պետականականդ։ Սրանք հանձնարարություն են կատարում։ Եւ տեսեք ինչ առաջացավ խորհրդարանում, մենք սրանից ինչ արդյունք ունենք։ Ուրեմն եթե մինչև ուրեմն այս որ վերջացել է կադենցիան, այս խորհրդարանը, Մանդատների բաշխման մասին է խոսքը։ Թվերը չեմ, թվերը կարևոր չեն, էլի այս պարագայի համար, կառուցվածքը կար հայաստանյան երկու օլիգարխիկ քրեա եւ այլն կողոպտիչ խումբ, որոնք մասնակցել են պետության թալանմանը, որոնք մասնակցել են Արցախի Ռուսաստանի շահերի համար համապատասխան լուծմանը հարցի, եւ որոնք ռուսական սեգմենտ են ներկայացնում, սա երբեք չներկայացնել։ Այսինքն ռուսական սեգմենտը հայաստանյան ուժ չի լինելով Հայաստանում, դա տրոյական ձի է, բայց այս տրոյական ձին որակը փոխեց այս ընտրություններում, ինչն է, դա պիտի ընդունենք, որ Մոսկվային հաջողվեց, Կրեմլին, տվյալ պարագայում, իր ուղղակի ֆրակցիան ունենալ Հայաստանի ազգային ժողովում։ Դուք դա կարող եք այսպես հաշվել։ Պետական դումայի մի կտորը տեղավորվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում եւ այն որ հաղթել ենք, մի քիչ ինձ համար այդ արտահայտությունները տարօրինակ են թվում։ Այսինքն ռուսական քրեական օլիգարխիան մոսկովյան տեղավորվեց ուղիղ իմաստով։ Հետևաբար սա արդեն Մոսկվայի ենթակայությունն է, այն կարգավիճակը բարձրացավ, հրամայում է Կիրիենկոն եւ ոչ Կոպիրկինը, միանշանակ։ Այն երկրորդը հոգնած է, Հայաստան դաշինքը, որը հոգնեց, մաշվեց, բայց կարողացավ ինչ-որ թվեր ապահովել, անցնել 10%-ի չափով։ Սա մենք ունենք արդյունք։ Հիմա ինչն է հարցը, ինչից են դժգոհ, Մոսկվայում ինչից են դժգոհ։ Մոսկվայում երևի ես ամբողջ ընտրաշրջանը գիտեք, որ շատ ակտիվ եմ եղել, այն թվերը ես կարող եմ ասել ինչու է այդպես եղել, մեր պարագայի համար ոչ մի բան չկա։ Եվ մեր տրամադրության վրա դա ոչնչով չի ազդել, բացի դրականը։ Դրական ոչ թե ուրախ ենք, այլ հասկանալով ինչ վիճակ է։ Հիմա տեսեք ինչ կա։ Ազգովի դա պիտի իմանանք, պիտի իմանան Վաշինգտոնում, պիտի իմանան Մոսկվայում, պիտի իմանան Սիդնեյում, պիտի իմանան Երևանում, Պաղեստինում եւ այլուր։ Ինչ է կատարվել։ Ուրեմն եւ այդ օպերացիայով, որի խնդիրը մեկն էր, ուրեմն Նիկոլ Փաշինյանին իշխանությունից գործադիր իշխանություն ստեղծելուց հետո իշխանությունից հեռացնել։ Սա էր գլխավոր խնդիրը, որը դրված էր Մոսկվայի կողմից, դրա համար ռուսական խոսք է, կազմակերպեց կարմիր գվարդիական գրոհ, ուրեմն ներսից եւ դրսից, ներսից Սամվել Կարապետյանով, որը տեղավորվել էր որպես տրոյական ձի, ուղարկվել էր Հայաստան, դրսից ռուսական քարոզչությամբ եւ դավադրություններով եւ նաեւ կարմիր բանակային հայկական այդ զորամասեր տեղափոխելով ընտրելու համար։ Զորամասեր էին, գալիս էին տեսակ։ Հիմա ուրեմն այդ հարցը չլուծվեց այնպես, ինչպես պիտի լուծվեր Մոսկվայի համար։ Բոլոր դեպքերում ՔՊ-ն կարողացավ ունենալ 40-50-ին մոտիկ տոկոս, հիշում եք, որ ասում էի, բա որ 50 տոկոս, 49-ին ինչ եք անելու, այս հարցը, որտեւ այս հայկական կողմը այս մասով լավ չմտածեց եւ լավ չկազմակերպեց, ուղղակի սահմանադրությունը հնարավորություն տվեց իր խութերով ապահովել այն վիճակը, որը հաղթանակ ապահովեց գործադիր իշխանության եւ կոնկրետ Փաշինյանին իր համախոհներով ապահովեց, որի համար ես շնորհավորում եմ եւ շնորհավորում եմ, շնորհավորել եմ, կասեմ ինչի համար։ Հիմա էս կատարվեց, այսինքն այդ գրոհը, որ կազմակերպվեց Վլադիվոստոկից Կալինինգրադ, Կրեմլից մինչև Ստավրոպոլ եւ այլն, արդյունք չունեցավ մաքսիմում իմաստով։ Եւ ահա Սամվել Կարապետյանի առջեւ մնում է Փաշինյանին իշխանությունից հեռացնելու հարցը։ Դուք հիշեք այն լուտանքը, որ այս արմյաշկեկը ստոր, անասուն, աշխարհով մեկ թափում էին դեպի Հայաստան, ուղղորդում էին, հիշում եք։ Իսկ ինչու Սամվել Կարապետյանի վրա, ինչու՞ չեք ասում Ռոբերտ Քոչարյանի։ Ինչպես ասը, ինչպես Ինչու Սամվել Կարապետյանի վրա մնաց այդ ծանր բեռը։ Ասեմ, ռեզիդենտը ինքն է, նա երկրորդական մաշված տեսակ է, տեսքով էլ է մաշվել Քոչարյանը, մաշվել է, չեք տեսնում, ինքը մաշվել է, բառապաշարով, Մոսկվան արդեն իր վրա ինքը Մոսկվան էսպես արեց, երկու խումբ առաջացրեց, մեկը մոսկովյան հատվածը ռսաստրուկների եւ մեկը մյուսը հայաստանյան, որը արդեն քանի տարի է պատերազմ է մղում, կռելու համար չի կարողանում կռի եւ այլն։ Հիմա այս որակը փոխվեց։ Տեսեք, մի հատ պատմական զուգահեռ անցկացնեմ։ 1945 թվականից հետո Իտալիայի ուրեմն խորհրդարանում Պալմիրո Տոլյատիի, նույնը նաև Ֆրանսիայում Մորիս Թորեզի գլխավորությամբ կոմունիստական ֆրակցիաներ առաջացրեց Մոսկվան։ Հայաստանում չէր կարող, ուղիղ չէր կարողանում, այս անգամ ուրեմն ռեզիդենտը ուղիղ Մոսկվայից է, քաղաքական ռեզիդենտը, ու գործուղվեց, արեց, բայց ինչ արեց, չկարողացավ Փաշինյանին իշխանությունից հեռացնել։ Եվ Փաշինյանին կպցրեցին էլ արևմտամետ, էլ Եվրոմիություն գնալ, էլ ՆԱՏՕ, ինչ ասեց, բոլորը երևանք է, որովհետև ես կարող եմ իրա փոխարեն իմ մոտեցումով ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի մտածողությունը հայաստանակենտրոն է, ինչպես իմը, հայաստանակենտրոն է։ Եվ ով որ հայաստանակենտրոն մտածողություն ունի, նա է բալանսի քաղաքականություն վարում, ոչ թե Եվրոպա, էս ինչ որ ծայրահեղություններ են, որտեվ եթե Եվրոպամետություն է լինում, Մոսկվային հեշտ է լինում խփելը։ Դրա համար են գիշեր ցերեկ Եվրոպա, Եվրոպա, Եվրոպայով ապրում են, իրենց երեխեքին Լոնդոնում պահում, վայրը հաճում Մոսկվայի դեմ, Եվրոպայի դեմ, Մոսկվայի մասին։ Հիմա էս հաջողվեց, սա, բայց մեկը, այսինքն մաքսիմում ծրագիրը չիրականացավ, չկարողացան հեռացնել եւ գործադիր իշխանությունը Հայաստանում մնաց պետության ձեռքին, պետականամետ ուժերի ձեռքին կարող եմ ասել, իսկ այն մնացածը, բայց կարողացան որոշակի հաջողություններ կառուցվածքի մեջ փոփոխություն մտցնել։ Թե չէ, թե Քոչարյան, այդ հեչ։ Էս հիմա դրա համար իր առջև խնդիրը մնում է կոնսոլիդացնել, ինչ անել։ Հիշում եք, անցած քանի տարի է մենք ասում ենք, Հայաստանը պահել անկայուն վիճակի մեջ, էս է, ցույցեր, գործադուլներ, ճանապարհ փակել, բառաչել, բամբասանք տարածել եւ այլն, մանավանդ տոկոսը երբ բարձրացավ, սրանց հիմա վայրահաչողների էս բանը Մոսկվայից, արմյաշկեկը ստացան ռեսուրս, բայց դժգոհ են, որտեղ գլխավոր խնդիր չլուծվել, հա։ Էս կատարվեց, ինչ որ կատարվեց, եւ հայությունը սա պիտի գիտակցի։ Ինքը պետականության կորստի խնդրի առաջ կանգնեց հայ օլիգարխիայի, որը ռուսական է, այդ օլիգարխիա, որ ասում են, Սա այնքան հայ է, ինչքան որ է Ռուբեն Թաթարստանցին։ Սրանք այդ կապ չունի, որ հայ են, բայց իրենց խնդիրը Մոսկվայից է գալիս։ Այս հարցերը այսպես տրվեցին, բայց մեզ ինչ հաջողվեց պահել իշխանությունը գործադիրի ձեռքով եւ հիմա քրեական գործեր եւ այսպիսի բաներ են։ Այնպես որ մենք, ինչպես ասում են, ունենք այն, ինչ ունենք, բայց հիշեք, սա ուրեմն դրականն է, որ կարողացավ հայությունը Փաշինյանին պահել, անձը դնենք, չնայած անձն էլ է կարևոր, բայց գործադիր իշխանությունը մնաց հայկական, հայկական մնաց, ռուսականի դավադրությունով, բանով, ամեն ինչով։ Հիմա երկրորդ մասը ինչ որ չհաջողվեց։ Չհաջողվեց պարլամենտարիզմ առաջացնել եւ դեմոկրատիայի հիմքերը ամրապնդել։ Ինչու՞։ Եթե հիշում եք, խորհրդարանական հանրապետությունը նա բազմագուսակցական ֆունկցիոնալ բազմազանություն պիտի ունենա։ Չեղավ, նորից վերակրկնում ես երկու բևեռը։ Երկու բևեռը եւ տարօրինակն ինչ է, որ այնքան էլ տարօրինակ չասեմ, հեղափոխության աջակից ուժերը այնտեղ ինչ-որ մանկահասակ շարժումների, բաների պարագայում անհասկանալի ուժերի, նույնիսկ այդ տոկոսը չստացան, որոնք նաև ստացել են ժամանակին։ Հիմա ինչ կատարվեց։ Ես դա կոնկրետ կարող եմ ասել։ Ինչու, ասենք, երեք գոնե կուսակցություններ, մենք ենք քրիստոնյա ժողովրդավարություն, դե մարդիկ հիմա հետաքրքրում ինչու չանցաք կամ գոնե տոկոսներն ինչու է Շիրինյան, ավարտենք այս հարցը, նոր անցնենք, նոր Սամվել Կարապետյանի վրա է դրվում հիմա Հիմա գլխավոր, ասեցի, գլխավոր ռեզիդենտ ինքն է։ Համախմբումը ինչպես է ստացվելու։ Ինքը ոչ մի բան էլ չի ստացվելու, մենք հաղթել ենք։ Ես դրա համար ասեցի, մենք հաղթել ենք պահելով գործադիր իշխանությունը։ Ես ձեզ որպեսզի ասեմ, ինքը ոչ կոնսոլիդացիա կարող է անել, բան, բայց դե պարզ է, որ Ռուսաստանի դեսպանատունը իր այստեղի պրոտեժեներին պիտի հավաքի, հələ ես սպասում եմ Լևոն Տեր-Պետրոսյանը գնացել է Կոպիրգինին, որ վերադարձել է, կաթողիկոսը գնացել են, այս մոբիլիզացիան պիտի լինի, նշանը տվեց։ Այստեղ կարևորը այն չի, որ նա կարող է թե չէ, չի կարող, բայց որ երկիր ապակայունացման հստակ կուրսի մեջ դրեցին։ Բայց սա ենթադրենք տանելի կլիներ, ներելի ինչ որ շրջանի համար, բայց դե մենք ուրիշ հարց ունենք։ Թրիփն է բանը, այդ ամերիկյան տեխնոլոգիական հոսքը խանգարելու մասին է խոսքը, որ մոնղոլ թաթարական չարությամբ այդպիսի բան կար, քրեական օլիգարխիան խոսում էր դրա դեմ ընտրությունների ամբողջ ընթացքում վիժեցնել ամերիկյան ներդրումային տեխնոլոգիական, ոչ թե փողի մասին է խոսքը, այլ Հայաստանի զարգացումը ինչ-որ Մոսկվայի համար մահացու է հաշվվում զարգանալ։ Հիմա այս խնդիրներն են եւ այս շարունակել այս բաները։ Լուռ է նաեւ կաթողիկոսը, այսինքն իշխանության մենակ այստեղ մի բացատրում, ինչու է լուռ։ Լուռ է, դե գլխին կերել է, բացահայտվել է, բոլորը հասկացել են եղբայրներով եւ այստեղ ովքեր են եկեղեցու անվան տակ ինչ գործ անում։ Պարզ է, ռուսական ուժերն են, չէ։ Հիմա մի վտանգ կա, որ սա եթե ակտիվանա, եթե Սամվելն էլ մի քիչ ակտիվանա, Հայաստանում իշխանության երեք կենտրոններ կարող են առաջանալ, երկուսը թույլ, անպետք, բայց ուրիշի, եւ Հայաստանում այն իշխանությունը, որ ուրեմն տվյալ դեպքում վարչապետն է եւ այլն։ Եթե չեն համախմբվում այդ ակտիվացումը, ինչպես է լինում, սեփական միայն իրենց ուժերով նրանք կարող են այդ ակտիվությունը։ Շատ պարզ է, ես դրա համար ինձ համար հասկանալի է առայժմ, որ վարչապետ դիրքորոշումը բոլորը պիտի գլխատվեն քաղաքական իմաստով եւ բանտեր պիտի գնան։ Սրանք պետության տապալման համար են եկել եւ պետությունը պիտի տապալեն, դրա համար տեսեք, ոնց էին ճողոպրում, հավանաբար ես կարող եմ ասել, չէ, երեքն էլ փախնելու փորձ արեցին։ Այն մի նախագահ է, այն մի օլիգարխ է, այն մի ուրեմն օլիգարխի տեղապահը, չէ, փախնելու։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության ուժերը տեղեկություն ունեին, որ սրանք ճողոպրում են, որովհետև հանցանք են գործել իշխանափոխություն անելու համար այս ընտրության գործընթացի մեջ, հասկանալով, որ չի ստացվել, պիտի ճողոպրեին, մեկը Լարս, մեկը չգիտեմ ուր եւ այլն։ Այսինքն ինչ որ բան հաջողվել, ինչ որ բան չի հաջողվել, բայց որպեսզի դա չստացվի, պիտի բոլորին քրեական պատասխանատվություն ենթարկել։ Քոչարյանի պարագայով մի հոդված ավելացնել է պետք, ասեմ ինչու։ Նա բացահայտորեն հայտարարեց Պուտինյան տեսակետը, Ալիևի տեսակետը, որ պատերազմը սկսել է Հայաստանը եւ մեղավորը Հայաստանն է։ Սա պետական դավաճանություն է, շատ ավելին է, քան իր կողոպուտն ու մարդասպանությունն է։ Փողերի լվացումը, Փողի լվացում, բան դրանք մանր խուլիգանություն էր։ Պետական դավաճանությունը, երբ որ մարդը կանգնում է, ունենալով բանակ, ունենալով էսքան զոհեր, ունենալով հայրենիքի էսպիսի կորուստ, Արցախի տարածք, զենք եւ այլն, եւ գերիներ, ես այն 8-ը նկատի չունեմ, նրանք ռուսական գերիներ են, այդ կապ չունեն մեզ հետ։ Մնացած գերիներ Բաքվում եւ այլն, եւ մարդը բացահայտ հայտարարում էր Հայաստանը, ուրեմն բան է, այսինքն Հայաստանն է սկսել պատերազմը։ Հոդվածը պիտի ավելացնել եւ սրանց պիտի պատժել օրենքի ողջ խստությամբ, առանց զիջումների։ Եթե չէ, կլինի կոնսոլիդացիա, որովհետեւ այդ գրոհը, որ արեցին, սրանց ոգևորել է, կարող է հաջորդ անգամ ենթադրենք հաջողել։ Եւ նաեւ այս Սամվելի հարցը պիտի լուծեն, ով է նա, ռեզիդենտ է, չէ, ինձ թվում է, ենթադրում եմ իհարկե, որ նա FSB-ի մայոր է, կամ էլ սերժանտ է, սերժանտ ավելի, բայց նա գործ է անում, ու ռեզիդենտ ինքն է, վստահաբար։ Սամվել Կարապետյանը նաև մի հայտարարություն արեց, որ իրեն բարձր մակարդակով առաջարկել են մինչև ձերբակալությունը գնալ փոխզիջումների, այսպես ասած, հրաժարվել եկեղեցու համար պայքարից և դրա դիմաց կստանար հեծը, կստանար այն ամենը, ինչի համար չեմ հավատում ես իրենց։ Ես ոչ մի ռուսական տեսակետի և ռուսական քաղաքական ազդեցության կամ ոչ ազդեցության ագենտուրայի չեմ հավատում։ Այդ դեպքում ինչու են արվում այս հայտարարությունները։ Դե խոսում են, դե խառնում են, էլի, ասենք մի բան ասում են, որպեսզի, ասենք, նայած ինչ նպատակով, ինչ կոնտեքստում է ասում, շեղում է, խառնում է և այլն, հայրենիքից է խոսում, պետությունից է խոսում, ինչ որ բաներ խոսում, որ դա ճիշտ չի, դրանք եկել են այդ գործն անեն, բայց տապալված են։ Մոսկվան սրանց պատժելու է։ Ես ասել եմ, կրկնում եմ, Քոչարյան և այն, սրանք մի օր Մոսկվան կպատժի, մենք չենք էլ հասկանա ինչպես, կվերցնի, կհանձնի սրանց էլ երևի Պակիստան, նրանց հանձնեց Բաքու։ Ամեն դեպքում ընդդիմադիր կողմը արդյունքների հետ, ընտրությունների արդյունքների հետ համամիտ չէ, համամիտ չեն, ինչին համամիտ չեն, այսինքն գողերը գողոպուտի այսինքն այդ ինչ որ անում են, իրենք էին անում 30 տարի, բայց հարցը դա չի, գանք գլխավոր հարցին, Հայաստանի Հանրապետությունում Մոսկվայում պետք է ապակայունություն, իրենք սա պիտի անեն, չթողեն աշխատել, էլ քաշքշեն։ Էս հրաման է։ Ամեն դեպքում կհետևենք այս իրավիճակին, կհետևենք, կտեսնենք, որ եթե ակտիվ Հայաստանի իրավապահ համակարգը լավ կաշխատի, վստահաբար սրանք շատ արագ երեխեքը մի բառ ունեն, կթսկեն, կվերջանա։ Հիմա անդրադառնանք ինչ տեղի ունեցավ ընտրությունների ընթացքում և փոքր կուսակցությունների հետ կապված հատկապես։ Փոքրի հետ համաձայն չեմ, բայց մեզ ինչու չհաջողվեց, որովհետև մենք նպատակ չենք ունեցել, ես ասել եմ խոշոր այդ զանգվածային կուսակցություն ունենալ։ Տեսեք ինչ կատարվեց։ Այն հիշում եք 5-ի բանի այդ մեծ բանավեճը ամսի 4-ի, որ կարող եմ ասել իմ պարագայով նորմալ եղել էլի, բայց ինչ կատարվեց հաջորդ օրը, ժողովուրդը նորից զգալով, որ սրանց գրոհը մեծ է, գրոհը մեծ է, և միտինգը այն, որ բան, ՔՊ-ն կազմակերպեց վարչապետը և բացատրեց, և նրանք, ովքեր որ մեզ ձայն պիտի տային, ուղղակի գնացին այնտեղ, որտեղ պիտի ձայն, ինձ ուղիղ ասել են իմ համակիրներ, ես լուսանկարներ ունեմ, ձեզ ցույց կտամ, ուղղակի չարժի, որ մարդիկ լացում են, մի կին ասում է, ձեզ ձայն պիտի տանք, բայց ասում է, հրեշները վերադառնում են։ Նկատի ունեք չփոշիանալու համար։ Չէ, ժողովուրդը ինքը, նայեցեք, Սուլտան Համիդի ժամանակներից, վստահաբար դուք ձեր կենսափորձով նաև շատ լավ գիտեք, հայության համար ուրեմն անվտանգությունը անձնական և պետական տվյալ պարագայում առաջին պլան է։ Երևի ամեն ժողովրդի համար առաջին պլան, մեզ մոտ դա շատ սրված է։ Այդ վիճակը տեսնելով, ուրեմն ուղղակի բոլորը համախմբվեցին վարչապետին պաշտպանելու, ուրեմն տեսակետի մեջ, չէ, բայց վարչապետից դժգոհներ էլ կային, չէ, նույնիսկ նրանք այդ տոկոսը ենթադրյալ չապահովեցին։ Եվ պատահական չի, որ մենք ենք, Քրիստոնյա ժողովրդավարություն, Հանուր Հանրապետության, Հանրապետություն կուսակցությունները 2%-ի մոտ են գումար, այն են, որ ասում են փոշիացնում եք, բան, փոշիացում չի եղել։ Սա նշանակում է, որ դե Ամեն դեպքում ձայնը չեն տվել Չէ, գնաց, որ ես դեմ չեմ եղել, դեմ չեմ եղել, ասեմ ձեզ, հիմա ես կարող եմ ասել այդ ամսի 4-ի, եթե դուք հիշեք ամեն մեկս, որ դուք հիշեք, հա, խոսք էինք ասում եւ այլն, ես վերջին բառին ավարտվեց, որ ասի, չասեցի, ուրեմն ձայն կտաք 12 համարին, ասեցի, չեք թողնի ռուսական սեգմենտին, հիշեք, միակ մարդն եմ եղել։ Ասել եմ, չեք թողնի, գլխավոր խնդիրը սա է, այսինքն, ուրեմն պարզ է, չէ՞, ես պետք է ասեի 12-ին բնական։ Անդիմադիրներն ասում են ոչ թե դուք այդ քարոզչությունը արել եք որպես ռուսամետ, այլ անընդհատ վախի մթնոլորտ եք ստեղծել իրենց անունները շահարկելով, այդ ռուսամետ, պատերազմ բերող, եռագլուխ կուսակցություններ։ Ես եռագլուխ եւ այլն ոչ մի անգամ այդ բառը չեմ օգտագործել, պատերազմ մասին ընդհանրապես չեմ խոսել, ես դուք գիտեք, որ դուք հաստատ գիտեք, որ ես ռուսական կողմնորոշման վտանգը եւ ոչ թե այն իմաստով ռուսներին ատում եմ, սիրում եմ, չէ։ Ես ոչ մեկին էլ չեմ սիրում, ես սիրում եմ Հայաստան եւ հայ ժողովրդին ու վերջ։ Այսինքն դա էլ երկրորդական, ես սիրուց երբեք չեմ խոսել, չեմ էլ սիրում, բայց քաղաքական վտանգը, ռուսական վտանգը իմ խնդիրն է եղել ցույց տալը։ Բայց հիմա այդ վտանգը երկրորդ մասը կա։ Հիմա նայեցեք, երկրորդ գործոնն աշխատեց։ Դուք կհիշեք վստահաբար տարի ու կես կլիներ մոտավորապես, երբ բանի այդ ուրեմն Եվրասիական խորհրդի անվտանգության խորհրդի նիստում Նարիշկինը, այսինքն FSB-ի շեֆը, չէ, Հայաստանում հայտարարեց 4 մարդու անուն, որոնք այսինքն իրենց հասկացածով հակառուսական են, բայց դա հակառուսականություն չի, Հայաստանի պետության շահն են պաշտպանել։ Չասեց, չէ, Շիրինյան Լևոն կուսակցությունով, Արամ Սարգսյան, ուրեմն Հանրապետություն Արման Բաբաջանյան եւ Խզմալյան, ճիշտ է։ Այստեղ Խզմալյանը հիմա ակտիվ չէր, երեքը նույնն էր։ Եվ երկու գործոնը իրենց դերը խաղացել են, դրա համար ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր որ ամբողջ ուժով պաշտպանեցին պետականությունը, որին ես դեմ չեղա, ես էլ ինքս վիճակի մեջ եմ, մեզ համար պետության կորուստն է կարևոր, ոչ թե այն մնացածը։ Մնացածը իհարկե կարևոր է, բայց թե այս վիճակի մեջ այդպես էր, նաև այդ ընտրողը տեղափոխվեց այստեղ եւ դա նշանակում է մեր ժողովրդի մեջ կա գիտակից մի հատված, որը ինքնուրույն որոշումներ է կայացնում, չի ենթարկում մանիպուլյացիաների եւ իր շահերը հասկանում է։ Գիտակից է, գիտակից հատվածը ընտրեց քաղաքացիական պայմանագրին։ Այն հատվածը, որ մենք իմ ենթադրյալ էլեկտորատն է, այսինքն ծրագրի, համակրանք եւ այլն առումով, նրանք, ես շատ-շատ եմ խոսել, փաստեր ունեմ, հեռախոսը մեջ էր, դրանք ընտրել են Նիկոլ Փաշինյանին։ Մնացածները, թե Նիկոլ Փաշինյանին են ընտրել, թե քաղաքացիական պայմանագրին, դժվարանում եմ ասել, բայց թե դրանք իրարից բաժանել չի, բայց մեր պարագայում Նիկոլ Փաշինյանին են, որտեվ այսինքն տեղափոխվել են ուրիշ տեղ, ոչ այլապես իրենք համակիր այլ կուսակցություններ ունեին, նրանք էլ չեն կարող ունենալ մի համակիր կուսակցություն, մյուսի կողք գնալ։ Նիկոլ Փաշինյանը եւ ըստ էության ազգային անվտանգության տեսակետից ճիշտ կատարվեց։ Տուժեցինք թե չէ, մենք չտուժեցինք, մենք որտեղ մենք մեր գործը կանենք, այդ իմաստով ես ասում եմ, մենք չենք պարտվել, պարզապես չենք հաղթել, չենք հաղթել այս վիճակով, բայց ուրիշ բան կա, որ Հայաստանը չունեցավ պարլամենտարիզմ, հիշեք, չունեցավ, այո, խոսում էինք ձեզ հետ, ինչքան փորձեցինք բացատրել, չունեցանք, այո, չունեցանք դեմոկրատիայի հիմքի զարգացում, որովհետև ժողովրդավարության զարգացումը խորհրդարանական հանրապետությունում ենթադրում է խորհրդական կյանք եւ այլն։ Այդ չունեցանք եւ ռուսական սեգմենտի մեջ եղավ կառուցվածքային վտանգավոր փոփոխություն։ Սա այս երկրորդը Սամվելի այս խումբը, դա շատ ագրեսիվ է, դա շատ ավելի փողով է, ավելի դա շատ բան է, կրթված է, հավանաբար, չգիտեմ, բայց բոլոր դեպքերում սրանք ունեն նաև միջազգային կապեր։ Սրանք են գավառականները չեն, ինչ որ մի 5 տարի կյանքներս կերան։ Դրա համար իշխանությունները պետք է հստակ աշխատեն եւ պաշտպանեն մեր պետության, պետական եւ ազգային շահերը։ Մենք էլ հասկանալով բոլորս պիտի իշխանության շուրջ համախմբենք, այնպես ինչպես որ նորմալ երկրներում կլինի։ Հիմա իրենք ինչ կասեն, ինչ չեն ասի, ինչ մանիպուլյացիաներ կանեն, կներեք, ես թքած ունեմ, թե ինչ կասեն։ Եթե ես տեսնում եք, որ չէ 5 տարի մենք շփվում ենք, անում եմ այն ինչ պետք է եւ իմ հեռախոսը եւ իմ հնարավորությունները պատրաստ են երկրի կայունությունն ապահովելու համար, որտեղ մենք արշալույսի մոտ ենք։ Մեր դիմաց արշալույս է։ Դուրս գանք կարճատև գովազդային դադարի, պարոն Շիրինյան, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 պաունդը 2.99, նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն։ Շարվածքից մինչև տպագրում։ Զանգահարեք, գրեք, այցելեք։ Միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է՝ տպագրված է Նոյան տապանում։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է։ Պարոն Շիրինյան, փաստորեն ընտրությունները կարողացանք հաղթահարել, ընտրակաշառքներ, այդ նույնիսկ ծեծի դեպքեր են եղել, ամեն ինչ այդ համացանցով։ Հեղեղը, հեղեղ դե ռուսները դա գիտեն կազմակերպել։ Ես ասեցի 45-6 թվեր Ֆրանսիա եւ բան, երկու պետություն հազիվ սովետական հեղաշրջումից խուսափեցին։ Այլապես մի բան ասեմ, հիմա իտալահայերը կհասկանան ինձ, էլի։ Անհասկանալի է Իտալիայի պարլամենտի թվի քանակը, 450-600 մարդ են, ինչ է, ինչի համար է դա, որտեղ ԿԳԲ մտել էր, դրանք շատացրին, շատացրին, ասում են, դե ու հնարավոր չէ 500 հոգուն էլ այսպես բան անել, ռեզիդենտ դարձնել, էլի։ Դրանով Իտալիան, թե չէ Իտալիայի պարլամենտը արտաքնապես անիմաստ շատություն ունի, իմաստը ի՞նչն է։ Նույնը Ֆրանսիայում էր, գեներալ դե Գոլը կարողացավ իր հեղինակության փրկել։ Այսինքն մենք սրանք պետք է հասկանանք, բայց սրանցից հետո առաջի դեպքն է, ինչքան ես գիտեմ, որ Ռուսաստանը կարողացավ մոսկովյան սեգմենտ ստեղծել Հայաստանի ազգային ժողովում, սա մեր պարտությունն է։ Այ հիմա դրա մասին եմ ուզում խոսել, Եվ սա շատ վտանգավոր է դրա համար։ Օրենքը պիտի աշխատի։ Հիմա դրա համար նախ ներքին պայմանները, օրենքը ինչպես աշխատի, մեր երկրի պարագայի համար եմ ասում, եւ կարեւոր արտաքին ֆոնն է, որի մասին ուզում եմ ասեմ, եւ նաեւ ուրիշ նկատառում ունեմ։ Ներքին իմաստով պարզ է, որ ժողովրդի հսկայական մեծամասնությունը կանգնեց իշխանության պաշտպանության դիրքերի վրա։ Ես չեմ կասկածում, որ բոլոր նորմալ քաղաքական կառույցները կկանգնեն պետության եւ պետության պաշտպանության տեսակետի վրա, որտեղ սա ընտրություններն անցան են, մանր մունր իրար հետ դրանք հեչ, գուցե ինչ-որ նախաձեռնություններ կլինեն, բայց հիմա այս երկրորդ մասը, այն էլեկտորատը, նա կաշառավ վերցնող է, նա չի գնա նրանց հետևից, նա փող է վերցրել, գործարք է, մարքետինգ է, մի մասով իհարկե քրեական օլիգարխիան իր հավատարիմ շներն ունի եւ նրանք կանեն, բայց դա մեծ բան չի, դրա համար իրենց տագնապը։ Այսինքն թափը կոտրվեց։ Հիմա ներքինի մասին է խոսքը, ուշադիր պիտի հետևել, որ պարագլուխները պիտի ձերբակալվեն, միանշանակ է, միանշանակ է։ Եւ երևի թե ինձ թվում է, այս անգամ վարչապետը վճռական էր, այդ պիտի լինի։ Հիմա միջազգային ֆոնն է կարևոր։ Տեսեք ինչ է կատարվում։ Ի ուրախություն մեզ, երեկ Իրան Իսլամական Հանրապետության եւ Միացյալ Նահանգների նախագահները ստորագրել են այդ գործընթաց առաջ տանելու ուրեմն փաստաթուղթ։ Դուք դա ես շատ եմ ասել, սա ստեղծում է Հայաստանի Հանրապետության համար որպես անկախ զարգացող պետության դրական, չափազանց դրական միջավայր։ Կարծում եմ, որ հնարավոր չի Իրանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունները կարգավորվեն եւ Հայաստանի համար վատ լինի, հակառակը։ Հատկապես Թրիփը։ Այո, հատկապես Թրիփը, այո, հենց Թրիփը եւ Թրամփի այդ ուղին, որ այդ միջաց, բան, ինչ ասում է, վայրահաչ է, դա դատարկ բան է, ինչի մասին ես անցած տարի մի քանի օր Թեհրանում էի կրկնում, որ ճիշտ կլինի, որ դուք իրար հետ լեզու գտնեք, հարցը կգնա։ Այս հարցը ապահովված է, ոնց էլ լինի, լավ վատ ապահովված է։ Սա նշանակում է, ասեմ ձեզ, այն արևելք արևմուտք, դե Թրամփի ուղին որ կա, Թրիփից դուրս է, չէ՞, սա գործարկվում է, ավելանում է հարավ-հյուսիսը, Չաբահարը, այն որ ասում է, Հայաստանը ունենում է օվկիանոսային նավահանգիստ Չաբահարում, 100%-անոց է, գործը սրան կգնա։ Այսինքն, այս իմաստով հարցը փակված է, որպես նախագիծ, որպես մտաղացում, որպես իրականություն, եւ ես մեր ժողովրդին պիտի ասեմ, որ այո, ինչպես որ այն իմ ելույթի ժամանակ ասեցի, տոգորվեք լավատեսությամբ, որպեսզի պայքարեք այս բոլորը անելու համար։ Իշխանությանն էլ մաքրվիր եւ ծրագրերդ ավելի հստակ ներկայացրու, հետեւողական արա այս բոլորը անելու համար։ Նաեւ ներքին այս ակադեմիական, այդ համալսարանական միջավայրից պիտի բաց թողել բոլոր խոչընդոտները գիտության առջև, որ խոչընդոտվում են, այդպես չի, որ ամեն ինչ լավ է այստեղ, խոչընդոտները շատ են եւ դա պիտի ջարդվի ուղղակի։ Գիտության պետական կոմիտեն էլ պիտի իսկական տեր կանգնի գիտական հետազոտություններ հայրենի տեղական։ Հիմա ես կարծում եմ սա կլինի։ Հիմա համենայնպես մենք միասին այդ բաների մասին կխոսենք։ Երկրորդ մասը կա, որ վերջին հաշվով Միացյալ Նահանգների ոչ մի նախագահ դեռևս ես չեմ հիշում անձնական համակրանք արտահայտեն Հայաստանի մասին, խոսք չկա, մեր փոքր լինելու մասին է խոսքը, ոչ թե վատ լավ, որտեղ է եղել, որ Թրամփը անձնական համակրանք է արտահայտել որևէ քաղաքական գործչի։ Այս դրա համար սա գերեզմանակար է ռուսական սեգմենտի վրա քաղաքական, միանշանակ է։ Հիմա ինչ է պետք մեզ, այս սա կարևոր է, այսինքն ֆոնը դրական է, ուղղակի պիտի այս մի քանի ամիսը հաջողակ անցնենք, ասեմ, Իրանի մինչև ազգային ժողով մտնեն, ազգային ժողով եւ մինչև դեկտեմբեր ենթադրենք, ասենք էլի, հիմա ժամանակը ճշգրիտ ոչ մեկը չի կարող ասել։ Այս դրական ֆոնի վրա նայեցեք ինչ է ավելանում։ Ռուսաստանի հաջողությունն էր չակերտավոր, երբ Միացյալ Նահանգները զբաղված էր Իրանի հետ կոնֆլիկտով եւ նրա ուշադրությունից Ռուսաստանը մի քիչ դուրս էր մնացել ռեսուրսի եւ հիմա այդ համաժողովը 7-ի 3 ապացուցեց, որ վերադառնում են Ռուսաստանի ուրեմն չափավորմանը, հետևապես ռուսական վտանգը նորից հեռանում է մեզնից, ռուսական վտանգը մնում է հայ օլիգարխիան, ռուսական վտանգը Հայաստանի համար հայ օլիգարխիան է, քրեական, հակապետական, գործակալային եւ այլն եւ այլն։ Այս սեգմենտը պիտի ոչնչացվի, գոնե մեկուսացվի, դուրս տրվի եւ այլն։ Նորից իր վրա վերցրեց մեր ամերիկացիներն արդեն հայտարարություններ եղել են, 7-ն էլ համաձայն են, որ Ռուսաստանի պարագայը պիտի սեղմեն Ուկրաինայի զենքի արտադրությունն էլ, դուք գիտեք, լսած կլինեք, որ որակապես լավացել է եւ ապրի, ինչ ասեմ, ուկրաինական ժողովուրդը, որ այսօր ռուսական ռաշիզմից զերծ է պահում աշխարհին։ Հիմա այնտեղ ուրիշ բան էլ կա, դուք գիտեք, նրանց հեռահարություն բան է, թե չէ, Եվրոմիությունը ընդունել է ստրատեգիական նշանակության որոշում ոչնչացնել Ռուսաստանի ռազմական մեքենայի տնտեսական հիմքերը, այսինքն սրա ատամները քաշում են շպրտեն, պարզ է, տնտեսական հիմքերը, այսինքն սա շատ ավելին է, դրա համար նրա հնարավորությունները սահմանափակվում են օր օրի, մնում է, ոնց ասեմ, այս ռուսահայության եղբայր, ինչ եք ուզում մեզնից, այս սա ինչ եք ուզում, իսկ այս ոճրագործները պիտի պատժվեն, որտեղ սա գործակալական, հիմա ահա դրան եմ, ահա հիմա խնդիրն ինչ է, դուք գիտեք, որ կառավարությունը, ես երեկ եմ ինչ-որ ընկերոջ հետ խոսել, հազար մի ջանքեր է թափում, որպեսզի այդ տնտեսական վնասը չլինի, բոլորս պիտի մենք պետական շահի եւ մեր երկրի անվտանգության հարցը հասկանանք, տուժողները, կառավարությունները նաև երևի թե փոխհատուցումներ անի, բայց ես հատուկ ուզում եմ անում են, ոչ թե անել, Եվրոմիությունն է տեսնում եք, այսինքն Պուտինն այն ձև արեց, որ մեզ ուղղակի քշում է դեպի Եվրոպա, եւ Եվրոպան գրկաբաց ինչ որտեղ ընդունում է տնտեսական եւ այլն, որպես օժանդակի, այսինքն օգնում են, չէ՞։ Հիմա այս պարագայի մեջ ես ուզում եմ աշխարհի հայությանը դիմեմ բոլոր լոբիստական կառույցներին, նույնիսկ Դաշնակցության լոբիստական կառույցներին, աշխատեք հայ աշխատավորի ռենչպեր ախպերի ապրանքը ռեալիզացնեք, օգնեք, կարող եք, ուրեմն եվրոպական տարածքում, միջին արևելյան տարածքում, ավստրալիական հատվածում եւ այլն։ Ուրեմն սա օրվա խնդիր է դառնում հայության համախմբումը սփյուռքահայություն Հայաստանի պետականության շուրջ եւ հայկական ապրանքի սպառման կազմակերպումը։ Սա ստրատեգիական խնդիր է մեզ համար։ Այս հարցերը եթե լուծվում են, եւ ես դա հատուկ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն ձեզ է դիմում, ուզում եք սիրեք, ուզում եք մի սիրեք, պետական դավաճանության չգնաք, լոբիստական Վաշինգտոն, Բրյուսել աշխատեք եւ ավելի ու ավելի, ուրեմն դա ամենահզոր ուժն է մեր երկրորդ։ Կարող են խոչընդոտել մեր ապրանքների, այսինքն ներմուծմանը։ Ինչի, եթե Հայաստանի դեսպանների դեմ ցույցեր են կազմակերպում, չեն կարող այդ անել, հայերի մասին է խոսքը, այդ բոլորը պատմությունը ձեզ չի ների, ասեմ ինչու, որովհետև այսօր Հայաստանի պետությունը դժվարին ստրատեգիական տեղաշարժ է անում եւ շատ բան է հաջողվել։ Մենք մեր իշխանությունը պահել ենք, անկախության հիմքերը ավելի կայուն են, քան 2 տարի առաջ էին, բայց այդ ապրանքներ, ծառայություններ եւ այլն պիտի օժանդակեք, որպեսզի ռեալիզացվի։ Նորմալ բան եմ ասում, մինչեւ կստացվի այդ բանը, թե չէ, իսկ Սերժ Սիրասուն Ռուսաստանը կործանվում է։ Ուրեմն նույնիսկ ասեմ, այս հայ այստեղի բաներ, լսեցեք, նույնիսկ խորտակվող նավից առնետներն են փախչում, հիմա դուք առնետի չափ էլ չկաք, որ կպել եք այդ բաներին։ Եվ եթե նստելու եք կամավոր, գնացեք նստեք, մի սպասեք, որ տանեն, տեսնում եք նստելու եք եւ պատասխան եք տալու, չանեիք։ Ուզում եմ ասել, բայց ես մեկը մեր կուսակցության անունից իսկապես խնդրում եմ, կուզեք ասեմ, աղաչում եմ, ապրանքների ռեալիզացիան Ռուսաստանը մնացել է միակ գործիքը, մնացածը կարծում եմ ի վիճակի չի լինելու, որտեղ ես Ուկրաինա այնպիսի հարվածներ է ստանում։ Գիտեք, բենզինի դեֆիցիտ ունեն, սկսել են ռուսները բենզին են գնում աշխարհից, պատկերացնում եք, ուրեմն ձեր դարավոր ոսոխը դժվարին եւ անելանիլ վիճակի մեջ եք, դուք նրան մի փրկեք հերթական անգամ, որ ձեզ ուտի, ուրեմն ապրանքները պիտի ռեալիզացվեն։ Դուք գիտեք, մենք ունենք մրգեղեն եւ այլն, հաղորդվեց նաեւ ախրելի ձկնեղենի արտադրություն ունենք, որ ֆիրմաներ են, չէ, հիմա հարուստի են, աղքատի են, չգիտեմ ինչ, այդ չի հարցը, դա ազգային հարստություն է եւ աշխատեք ռեալիզացնեք, նաեւ տեղավորեք, որ սրանք տեղավորեք էլ չվերադառնա ռուսական շուկա եւ ռուսանական աղբանոց, որը ձեր թշնամի պետությունն է։ Պարոն Շիրինյան, մենք խոսում ենք գյուղացու վիճակի մասին Նա ֆերմերին, բոլորին, բայց եկեք նաև հասկանանք, որ ընտրություններից հետո նախատեսվում է նաև նոր թանկացումներ մեր այստեղ ապրող բնակչության հետ դե էլ ասեցի, կառավարությունը բավականին բարդ և ծանր վիճակ է կառավարությանն էլ ինչ եմ ուզում ասեմ, Տեսեք, ժողովուրդը ասում են ընտրությունների ժամանակ իրենք էլ ջանք չեն խնայում, գումարներ են ծախսել, հիմա պետք է գումարները տեղ ստացել են, ինչ են արել, դե դա ժամանակավոր ալիք այո, կարող է լինել, կառավարությունը թող այսպես մի ծառայություն ստեղծի, ժողովրդին հանգիստ բացատրի վիճակը, ոչ թե ինչ որ առանձին, առանձին բրիֆինգ, էս, այդ առաջի կանալը թող կարգին աշխատել, ինչ որ մի հատված ժամ դնել, այն ճաշեր, մաշեր, որ հոտն անգամ տներ են լցնում, գիշեր ցերեկ ճաշ են եփում, այդ խայտառակություն հեռուստա առաջինով հանգիստ բացատրեք, վիճակը այսպիսին է եւ կառավարությունը եւ կաբինետային միջավայրից պետք է դուրս գանք եւ ժողովրդի հետ անմիջապես դե արդեն գուցե այդպես ես նկատի ունեմ, գիտեք, հեռուստաընկերությունները ախրելի ուժ ունեն, համացանցը ավելի ուժեղ է։ Ես համոզվեցի, որ ընտրարշավում այս համացանցի հստակ է, հստակ մի 10 հոգի անգամ թթու խոսք չեն ասել, 4 հոգի եղել, որ թթու խոսք են ասել, փակագծում ասեմ, այդքան քայլելուց։ Ուզում եմ ասել, բայց պետությունը, իշխանությունը թող օբյեկտիվ ինֆորմացիա տա, բայց նաև ինչ որ խոստացել են պիտի անեն, ում են խոստումները դրանք ջախջախելն է, այո, մաֆիա չի լինի, տեսեք, հնարավոր չի, մաֆիա դեմոկրատական պետություն հովանավորվել է դրսից, այսինքն Մոսկվան է, դե վարչապետը չի կարող ասել, պատկերացնում եք 4 կուսակցություններ, որոնց փոքր են ասում, չէ, եւ Ռուսաստանի գաղտնի ծառայության պետ աշխարհում մեկ այդ կուսակցությունների ցույց է տալիս անուն ազգանունով։ Այդ ուրեմն փոքր չեն, չէ։ Դա նշանակում է, որ այս բոլորը կա, իսկ մնացածները մենք պետք է բոլորս աշխատենք, մտածենք, ինչպես երկրին կայունություն է պետք, անցումը հաջողվում է, հաջողակ է, ասեցի, Իրանում գործեր ինչ կան, լավ գնան, այդ իմացեք, որ Իրանը հեռանալու է Ռուսաստանից նաև։ Էլ ինչ եք ուզում, Աստծուց կրակ ենք ուզում, Նիկոլ Փաշինյանը հեղափոխության կոչ է անում։ Այո, հեղափոխություն շարունակվում է, նույնիսկ ասում է նրանց ձայները, ովքեր կեղծել են, պատրաստ է առաջնորդել հենց այդ շարժումները։ Դե Սա ինչ է, հեղափոխական օրակարգ է նորից կառավարությունը։ Օրինակ, դե այդպես դա հռետորական խոսակցություն է, բայց իրավական պետությունը իր հստակ մեխանիզմներով հստակ պիտի աշխատի, հստակ եւ սամոներ պետք է ստանան, բայց նաև բացատրական աշխատանք է պետք, որ սրանք պետական եւ ազգային դավաճաններ են, որոնք եկել են Հայաստանի պետականությունը վերացնելու, չէ, չէ, բացատրեք, ասեք, իրենք ինչ վարչապետին ինչ ասես, ասում են, մյուսներին ինչ ասես, ասում են, չէ, վարկաբեկում են կամ մյուսներին, մյուսներին, բայց նաև հոգատարություն պետք է լինի պետական ինստիտուտների հանդեպ։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ես էլ թույլ տվեք ասեմ, ուրեմն մրգի բաժնով սննդան Սփյուռքին ես խնդրում եմ, աղաչում եմ, բայց հիմա տեսեք, ասեմ մյուսը։ Ես կարծում եմ, որ ոստիկանությունը պետք է հանդերձավորվի, բավական է ոստիկանությունը մեր ձեռներով հանել, չեմ ասում ոստիկանությունը պետք է բռնություններ գործադրի, բայց պետք է հանդերձավորել ըստ պահանջի եւ ձևի։ Նայեցեք Ֆրանսիայում ինչպես է, նայեցեք Իսրայելում ինչպես է, եւ նայ ցույց տվեք, սա է նայ ռուսաստրուկներին, թե Ռոսգվարդիան ինչպես է աշխատում Մոսկվայում։ Իհարկե մենք այդպես չպետք է լինենք, բայց դրանք պետք է պաշտպանվեն։ Մեր Մենք մեր ժամանակը ավարտվեց, կարծում եմ հնարավորություն ունենանք նորից հանդիպելու, որովհետև այս թեմաները դեռ տաք են եւ պետք է խոսել հանրության հետ, նոր է սկսվում։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։